1991 թվականին փլուզվեց աշխարհի ամենամեծ տերությունը՝ Խորհրդային Սոցիալիստական Հանրապետությունների Միությունը։ ԽՍՀՄ-ը Մոսկվայի կողմից ղեկավարվող 15 ազգային հանրապետությունների միություն էր։ Դրանցից շատերի կազմում ընդգրկված էին ինքնավարություն ունեցող առանձին միավորներ։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը 1923 թվականից Խորհրդային Ադրբեջանի մաս էր կազմում, չնայած մարզի բնակչության ճնշող մեծամասնությունը հայեր էին։ 1988 թվականին Ղարաբաղը որոշում ընդունեց վերամիավորվել Հայաստանին, իսկ 1991 թվականին հրճակեց իրեն անկախ պետություն։ Սկսվեց հայ-ադրբեջանական պատերազմը Լեռնային Ղարաբաղի համար։ Նրանք ռոմանտիկներ էին։ Ասում են կմեռնենք, բայց չենք հանձնի Ղարաբաղը։ Այստեղից էլ կմեռնենք, բայց հետ կվերցնենք Ղարաբաղը։ Դուք հայերին մի բան եք ասում, ադրբեջանցիներին մի ուրիշ բան։ Ղարաբաղում առաջին զոհվածները երկու ադրբեջանցի էին՝ Ալին ու Բախտիար։ Նա այնպես էր ճչում, որ մինչև հիմա ձայնը մեր ականջներում է։ Հայերին ուղղակի զոհաբերեցի։ Հասկացվեց, որ խորհրդային միությունը պետք է խփի։ ԱԶԱՐԻՆԱՐՈՒՇ 88 թվական, փետրվար։ Երևանի Թատերական հրապարակ։ Ղարաբաղը մերն է եւ միացում կարկախոսներով մարդիկ համերաշխություն են հայտնում Լեռնային Ղարաբաղի հայերին։ 65 տարի ապրելով սովետական Ադրբեջանի կազմում, Ղարաբաղի հայերը պայքար են սկսել Հայաստանի հետ վերամիավորվելու համար։ Սյունը ժողովրդական կուսակցություն չէ։ Ամեն անգամ ինչ որ ձեւի Ղարաբաղի հարցը շշափում էր, եւ արդեն կարծես կենտրոնական օրգանները սովետական միության իմունիտետ էին ձեռք բերել եւ անակնկալի եկան, երբ Ղարաբաղյան շարժման այս փետրվարյան փուլը ասպիսի մեծ ծավալ էր ստացել։ Մինչև վերակառուցումը Լեռնային Ղարաբաղի հայ բնակչությունը մի քանի անգամ իր դժգոհություններ արտահայտել Ադրբեջանի խտրական քաղաքականության վերաբերյալ։ Հերթական անգամ 1965 թվականին մարզի հայ բնակչության անունից 13 մտավորականներ նամակով դիմեցին Մոսկվա, իշխանություններին առաջարկելով վերանայել մարզի պատկանելության հարցը։ Նամակի հեղինակների մի մասը ստիպված էին լքել Արցախը, իսկ այն մասը, որը մնաց, շարունակեց հալածվել։ Նկատողություններ հայտարարեցին, կուսակցությունից վտարեցին, աշխատանքից ազատեցին։ 1973 թվականին Հանրապետության Կոմկուսի առաջին քարտուղար Հեյդար Ալիևը աշխատանքից ազատեց Լեռնային Ղարաբաղի կուսակցական ղեկավար Գուրգեն Մելքումյանին։ Մելքումյանը ծրունդով Ղարաբաղցի էր եւ մեծ հարգանք էր վայելում մարզում։ Նրան փոխարինեց Բաքվից գործողված կուսակցական ֆունկցիոներ ազգությամբ հայ Բորիս Գևորգովը։ Ղարաբաղում հայերի հանդեպ ոտնձգության նոր փուլ սկսվեց։ Հայրս դպրոցի տնօրեն էր եւ նրան նկատողություն հայտարարեցին եւ ազատեցին աշխատանքից միայն նրա համար, որ մայիսի 1-ի շքերթին իր ղեկավարած դպրոցը ադրբեջաներեն լոզունգ պաստառ չէր հանել։ Հարց էին տալիս քեզ. Ինչու ես գնացել Երևանում սովորելու։ Ինչու չես գնացել Բաքվում սովորելու։ Կամ ինչու ես Արարատ թիմին երկրպագում եւ ոչ թե Բաքվին Նևչին։ Հադրուտը այդ լավագույն բաներից մեկն է, որ կարելի ասել բնորանն է մեր Ղարաբաղյան աշխարհի։ Էմիլ Աբրահամյանի կտավում Ղարաբաղի քաղաքներից մեկի Հադրուտի բնապատկերն է։ 1973 թվականի հոկտեմբերին այստեղ անհամբերությամբ սպասում էին ֆուտբոլի ԽՍՀՄ գավաթի եզրափակիչ։ Խաղում էին Երևանի Արարատը եւ Կիևի Դինամոն։ Այդ ժամանակ Ղարաբաղում հերարցակվում էին միայն ադրբեջանական հերոստալիքներ։ Խաղը դիտելու համար մի քանի երիտասարդներ բարձրացան տեղական հերոստահաշտարակ։ Միակ վայրը, որտեղից կարելի էր որսալ եզրափակիչը ցուցադրող Հայաստանի հերոստահալիքը։ Արարատը նվաճեց ԽՍՀՄ գավաթը։
Ադրութում սակայն տոն չեղավ։ ԿԳԲ-ն կանեց գլխների, բռնեց եւ տարավ հարցաքննություններ, ձերբակալություններ եւ այսպես դու իրավունք չունես որևէ մի ձեւով ուրախանալու, հրճվելու կամ դու պետք է ապրես այստեղ լինես իրենց ապրես իրենց ուզածով կամ դու չպետք է ապրես ուր ուզում ես գնալ։ Տարիներ անց Ադրբեջանի նախագահ Հեյդար Ալիևը լրագրողների հետ հանդիպման ժամանակ նկարագրեց խորհրդային ժամանակներում Ղարաբաղում տիրող իրավիճակը։ Ադրբեջանական Էխոթերթը 2002 թվականի հուլիսի 22-ին մեջբերել է Ալիևի խոսքերը։ Ես ճանաչում եի փոխել ժողովրդագրությունը։ Արաքիչ շրջաններից մենք ադրբեջանցիներին ուղարկում էինք ոչ թե Բաքու, այլ Ղարաբաղ։ Ես ճանաչում եի, որպեսզի Ղարաբաղում լինեն ավելի շատ ադրբեջանցիներ, իսկ հայերի թիվը կրճատվի։ 1926 թվականին հրապարակված ԽՍՀՄ մարդահամարի տվյալներով Լեռնային Ղարաբաղի Ինքնավար Հանրապետությունում բնակվում էին 111,700 հայեր եւ 12,600 թյուրքեր, իսկ 1987 թվականին 140,000 հայեր եւ արդեն 40,000 ադրբեջանցիներ։ Հենց այդ տարում սկսվեց մարզը Ադրբեջանի կազմից հանելու եւ հայկական ԽՍՀ-ին վերամիավորելու պահանջով համընդհանուր ստորագրահավաքը։ Օգտվելով Գորբաչովի հայտարարած վերակառուցումից եւ հրապարակայնությունից, Ղարաբաղի հայերը սկսեցին բարձրաձայնել իրենց իրավունքների հարցը։ Այս ստորագրահավաքը դարձավ յուրօրինակ հանրաքվե։ Ղարաբաղյան շարժման երանդուն գործիչներից մեկը, Իգոր Մուրադյանը, հոստի բաժանմունքից ստորագրությունների դրցակները Երևանից ուղարկում էր Մոսկվա, Կրեմլ։ Այդ մարդիկ ռոմանտիկներ էին, սակայն նրանք նաև ռեալիստ էին։ Այս երկուսը, կարծես, բավական իրարամերժ հասկացություններ են, բայց ամեն դեպքում կարող են նաև լիովին համապատասխանել իրար։ Այսպես, եթե ռոմանտիկը ռեալիստ չէ, ուրեմն հիմարի մեկն է։ Իսկ եթե ռեալիստը ռոմանտիկ չէ, միշտ էլ տանուլ կտա։ Այդ ստորագրահավաքը շատ կարևոր էր, որովհետև մարդիկ սկսեցին ազատվել վախերից։ Այդ ստորագրահավաքին միացավ ավելի քան 125,000 մարդ։ Հայաստանին վերամիավորվելու մասին հայ բնակչության պահանջագրերը վավերացվում էին շրջանային կառույցների եւ տարբեր հաստատությունների կնիքներով։ Ի պատասխան Բաքվից սկսեցին Ղարաբաղ ժամանել բարձրաստիճան կուսակցականներ, ովքեր ցանկանում էին տեղերում ճնշել շարժումը։ Ստեփանակերտում հրավիրված կուսակցական ժողովում նրանք դատապարտեցին ակտիվիստների քայլերը։ Մարզի ղեկավար Կևորկովը վերամիավորման կողմնակիցներին անվանեց ծայրահեղականներ ու ազգայնականներ։ Այդ ժամանակ Ստեփանակերտի քաղկոմի քարտուղար Մաքսիմ Միրզոյանը մի քանի անգամ ապարդյուն ձայն խնդրելուց հետո ուղակի խախտեց ժողովի օրակարգը եւ նիստի մասնակիցներին մեղադրեց ստախոսության մեջ։ Այն, ինչ այստեղ հիմա խոսվեց, ակնհայտ կեղծիք է, ստեր են ասում։ Ես բարձրացել եմ ամբիոն միայն ու միայն ճշմարտությունն ասելու։ Իմ հայրը Ռայխստագի պատերին է հասել ու դրանց վրա իր հայհոյանքը գրել Հիտլերին։ Իսկ հիմա դուք այստեղ հայհոյում եք իմ մորը, անարգում իմ Ղարաբաղը։ Եվ սրանում ամենամեծ մեղքը ձերն է, Բարիս Սարգսիսովիչ Կևորկով։ Ստեփանակերտի քաղաքական ինստիտուտը տապալվեց։ Նույն օրը նման ինստիտուտը հադրութում էր անցկացվում։ Քաղաքի երկրագիտական թանգարանի տնօրեն, հետագայում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության առաջին ղեկավար Արթուր Մկրչյանի կոչով, հադրութիները շրջապատեցին շրջկոմի շենքը, թույլ չտալով մասնակիցներին որոշում կայացնել։ Հենց այստեղ էլ տեղի ունեցավ հանրահավաքը։ Եկեք մի քիչ էլ մոտենանք շենքին։ Հիմա իհարկե անցուղին բաց է, բայց այն ժամանակ սա պարզապապած շենք էր, ամենուրեք ցանկապատներ էին։ 1988 թվականի փետրվարի 12-ին Հադրութի եւ շրջակա գյուղերի բնակիչները մի քանի ժամում հավաքվեցին շենքի շուրջ։ Ադրբեջանցի պաշտոնյաները մեկնեցին ձեռնունը առանց որոշում ընդունելու։ Մարդիկ շարունակեցին մնալ դրսում կանգնած։ Սկսվել էր Ղարաբաղյան շարժման առաջին հանրահավաքը։ Հաջորդ օրն արդեն Ստեփանակերտում տեղի ունեցավ բազմահազարանոց հանրահավաք։ Փետրվարի 20-ին մարզային խորհրդի նստաշրջանում քննարկվեց Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի Ադրբեջանի կազմից դուրս գալու եւ հայկական ԽՍՀ-ին վերամիավորվելու հարցը։ 111 հայ պատգամավորները միաձայն կողմ քվեարկեցին որոշմանը, 30 ադրբեջանցի պատվիրակները նիստին չմասնակցեցին։ Մի քանի օրից մարզային կոմիտեի առաջին քարտուղար Կևորկովը հեռացվեց պաշտոնից։ Նրան փոխարինեց Հենրիխ Պողոսյան։ Այդ օրը Լղին մարզ խորհրդի որոշումը ընդերցվեց Երևանի Թատերական հրապարակի բազմահազարանոց հանրահավաքում։ Հենց այստեղ ձևավորվեց Ղարաբաղ կոմիտեն, որն էլ առաջնորդեց շարժումը։ Կոմիտեի առաջին նիստերը տեղի են ունենում այս բնակարանը, այն մոտ էր Թատերական հրապարակին։ Երեխաները խաղում էին, կինը սուրճ էր բերում։
Սեղանը նույնն է, բաժատորները փոխվել։ Ես իրմեն միշտ այնտեղ նստել դիմացը։ Լևոն Տեր-Պետրոսյան իշմի, որ այստեղ էր նստում, Դավիթը ես կողմը։ Ղարաբաղ կոմիտեի անդամները միլիոնավոր մարդկանց աջակցությամբ աստիճանաբար դարձան դրության տերն ու երկրի փաստացի ղեկավարները։ Հարաբերությունները բացարձակ ներդաշնակ էին, որտեղ մեծ ջերմություն կար մարդկանց միջև և մարդկանց ներսում, հսկայական էներգիա ստեղծագործելու ինչ-որ բան անելու։ Խորհրդային միության ղեկավարությունը անընդհատ փորձում էր, որ մեզ քցի էթնիկական, կրոնական և արյունալից պայքարի մեջ, որի դեպքում ինքը ինչ ուզենար մեր հետ կարող էր անել, աշխարհի հետ մեր շարժումը համահունչ չէր։ Մենք աշխատում էինք շարժումը պահել սահմանադրական ճանապարհի վրա, դեմոկրատիա, ազգերի ինքնորոշում, ազատություն։ Փետրվարի 21-ին ԽՍՀՄ Գերագույն խորհրդի նախագահությունը որոշում ընդունեց Ղարաբաղը թողնել Ադրբեջանի կազմում։ Հաջորդ օրը Ղարաբաղի ասկերան քաղաքի հեռախոսավարուին լուր հաղորդեց, որ հարևան Աղդամի շրջանի բնակիչները քարեր բարձած բեռնատարներով շարժվում էին իրենց ուղությամբ։ Ադրբեջանցիներն արդեն վառել էին քաղաքի շրջակա այգիները, ալրաղացը և հասել էին ասկերանի առաջին տներին։ Արդեն պատից մտել էին ընդդեմ ջարդփշուր էին անում, եկսեցին կրակելը, սրանք հետ փախան։ Ձողեր կար, երկաթի, փեդեր կար, տենց բաներով էին զինված, ես անձամբ զենք չեմ տեսել իրաց ձեռը, մենք սկսել ենք կրակել, ստեղ վիրավորներ են տվել, այսինքն մենք որսորդական հրացաններից էին կրակում։ Հայերը սպանեցին մեկ ադրբեջանցու, ահա այս տունը հրկիզելիս, մյուս ադրբեջանցին սպանվեց Մակարով Մագնիշի ոստիկանական ատրճանակից, դեպքի վայրից հեռու, ավելի մոտ Աղդամին։ Բախումից մեկ ժամանց խորհրդային բանակի ստորաբաժանումները տեղաբաշխվեցին ասկերան Աղդամ ավտոճանապարհին և կանխեցին հետագա արյունահեղությունը։ Աղդամից 120 կիլոմետր հեռու Հայաստանի հարավում գտնվող Կապան քաղաքում ադրբեջանցիներն անհանգստացած էին տեղի ունեցող իրադարձություններից։ Աղդամի բախումների հենց նույն գիշերը 1988 թվականի փետրվարի 22-ին ադրբեջանցիների 250 հոգանոց մի խումբ Կապան-Բաքու գիշերային գնացքով հեռացավ Հայաստանից։ Նրանցի շատերը գնացքից իջան հարևան ադրբեջանական ԽՍՀ Զանգելանի շրջանում։ Այդ տարիներին տեղական կուսակցական գործիչ Վոլոդիա Մարտիրոսյանը գործընկերների հետ ավտոբուսներով մեկնեց Զանգելան ադրբեջանցիներին հետ բերելու։ Ոմանք նստեցին ավտոբուսներն ու անմիջապես հետ վերադարձան։ Սա ոնց որ բողոք էր, ՍՍՄ-ի վերջի, չգիտեմ, մեր բարձագույն իշխանություններին, որ տեսեք մեզ այսպես են անում, բայց այդպեսի ոչ մի բան էլ չկա, հետո վերադարձան, մնացին մի քանի ամիս։ Կապանի ադրբեջանցիները վերջնականապես լքեցին Հայաստանը 1988 թվականի նոյեմբերին, որովհետև Սումգայիթի հայկական ջարդերից հետո նրանց նկատմամբ ճնշումները ուժեղացել էին։ Փետրվարի 26-ին ուրբաթորը Լենինի հրապարակում հանրահավաք էր։ Մեծ թվով մարդիկ կային և այդտեղ բոլոր ադրբեջանցիներին սրբազան պատերազմի կոչեր էին անում։ Մելքոմյանների ընտանիքի 5 անդամները սպանվել են Սումգայիթում փետրվարի 29-ին։ Փրկվել են միայն հղիության 7-րդ ամսում գտնվող Կարինեն, նրա զարմուհին և նրանց երեխաները։ Գիտեք, մի պահ եկավ, երբ մենք ցանկանում էինք երեխաներին պատշգամբից ցած գցել։ Եվ մենք էլ էինք ցանկանում ներքև նետվել, որովհետև գերադասում էինք ինքներս մեզ զոհենք, կան ընկնենք նրանց ձեռքը։ Վերևի հարկի հարևանը քույրերին տուն է թողել և փրկել նրանց։ Մնացած մելքոմյանները մի քանի ժամ դիմադրել են ջարդարարներին, սակայն հետո ընտանիքի անդամներին բռնել և սպանել են շենքի բակի մանկական հրապարակում։ Ամուսնուս քրոջ հանդեպ սարսափելի են վարվել, մերկացրել են, կապել էլեկտրասյանը, փայտեր դարսել, վրան բենզին լցրել և վառել։
Նա այնպես էր ճչում, որ մինչև հիմա ձայնը մեր ականջներում է։ Սարսափելի գոռում էր։ Այդ ամենը տեսնում էր միլիցիան։ Այդ ձայները հասնում էին մինչև զինվորական ստորաբաժանումներ։ Նրանք բոլորն էլ այդ դեպքերը տեսնում էին։ Ամեն ինչ հենց նրանց աչքի առաջ էր կատարվում։ Միայն 3 օր անց խորհրդային զորքերը միջամտեցին և դադարեցին հայկական ջարդերը։ Կարինեն կարողացավ հուղարկավորել հարազատներին Բաքվում։ Հետո նա մեկնեց Երևան, լքելով Ադրբեջանը Սումգայիթում այդ օրերին մնացած 18,000 հայերի հետ միասին։ Այստեղ էլ ծնվեց նրա աղջիկը, ում անունը դրեցին Իրինա Բորակրոջի շատակին։ 1988-ի հոկտեմբերին Կարինեն մասնակցեց Սումգայիթի ջարդերի գործով միակ բաց դատական նիստին, որը տեղի ունեցավ Մոսկվայում։ Միայն մի նիստ գիտենք, որ անցկացվեց Մոսկվայում և դրմբաց։ Մնացած բոլոր դեպքերը մնացին ադրբեջանական պահոցներում և անփոփագրերում։ Ցանկալի կլիներ, որ ուսումնասիրություններ կատարող որևէ մեկը ուշադիր կարդար ադրբեջանցիների ցուցմունքները։ Նրանք այնքան իրական ու մանրամաս են գրված, որ հնարավոր չէ հանգիստ ընթերցել։ Մարդն ուղղակի սարսռում է։ Ադրբեջանում այդ օրերին բնակչությունը լիովին անտեղյակ էր Սումգայիթյան իրադարձություններից։ Թերթերն ու հեռուստատեսությունը շարունակում էին պատմել ժողովուրդների բարեկամության մասին։ Չնայած դրան, սարսափելի դեպքի մասին դուրերը հասան մայրաքաղաք։ Այդ դա շոկ էր։ Ամենալուրջ շոկը Սումգայիթն էր։ Արիֆ Յունուսովի կարծիքով իրավիճակը Սումգայիթում վաղուց էր պայթունավտանգ դարձել։ Սումգայիթը նորակառույց արդյունաբերական կենտրոն էր Բաքվից 25 կիլոմետր հեռու։ Այս քաղաքում հանցագործության մակարդակն ամենաբարձրից էր Ադրբեջանում։ Մինչև հակամարտության բռնկումը Սումգայիթում ապրում էին շատ հայաստանցիներ։ Այստեղ էլ ուղղորդեցին Հայաստանը լքած ադրբեջանցիների առաջին խմբերը։ Վտանգ կար, որ փախստականների հոսքը Բաքու մեծ պայթյունք առաջացներ, և նրանց, այսպես ասած, աչքից հեռու տեղափոխեցին։ Նույնիսկ չհասկացան, թե իրականում դա ինչ էր նշանակելու։ Հենց Սումգայիթ պետք չէր ուղարկել, կարելի էր մի ուրիշ տեղ տանել։ Հաղաքում աճում էր լարվածությունը, և 1988 թվականի փետրվարի 27-ին կենտրոնում տեղի ունեցած ցույցը վերաճեց բռնության։ Իրականում առաջացավ քաոս, որն այդ կատվածահար իրավիճակի կամ էլ Ադրբեջանի իշխանությունների անպատասխանատվության արդյունք էր։ Նրանք չհասկացան, որ իրավիճակը շատ լուրջ է, և որևէ բան չձեռնարկեցին։ Նրանք որոշում կայացնելու ինքնուրույնություն էլ չունեին, և ամբողջովին կախված էին Մոսկվայից։ Բնական է, որ կային նաև որոշ սադրիչներ։ Ագրեսիվ տրամադրված երիտասարդների բազմությունը շարժվեց դեպի քաղաքի այն թաղամասերը, որտեղ շատ հայեր էին ապրում։ Երբ նրանք եկան, մարդիկ արգելափակեցին շքամուտքերը։ Այդ բանդիտների կամ էլ հավանաբար ԿԳԲ-ի աշխատողների առաջը կտրելով չէինք թողնում, որ նրանք ներս մտնեն։ Այդպես էինք մեր աջակցությունը ցույց տալիս։ Շատ ադրբեջանցիներ, վտանգելով իրենց կյանքը, պաշտպանեցին հայ հարևաններին ջարդարարներից։ Բաղդասարյան Արթուր ունեինք, դերձակ էր, երկու երեխա ուներ։ Նրա ներքևի հարևանը ինժեներ Ալեսկերն էր։ Երբ իրավիճակը սրվեց, Ալեսկերն Արթուրենց թաքցրեց իր բնակարանի խորքի սենյակում, վարակույրների հետևը։ Երբ ամեն ինչ հանդարտվեց, նրանք ողջ ու առողջ գնացին։ Մեր մուտքում ես համոզված եմ, ոչ մի հայ չի տուժել։ Պաշտոնական տվյալներով Սումգայիթում սպանվեց 32 մարդ, 26 հայ և 6 ադրբեջանցի։ Փետրվարի 29-ին քաղաքում արտակարգ դրություն մցվեց։ Քաղաքի հայ բնակչությունը գրեթե ամբողջությամբ դառնվեց։ Դատական գործ հարուցվեց 84 տեղացիների հանդեպ, 82 ադրբեջանցի, 1 ռուս, իսկ մյուսը խառը ռուս-հայկական ընտանիքից։ Նրանցի շատերը մինչ այդ դատվածություն էին ունեցել։ Այդ իրադարձություններն ուսումնասիրող ադրբեջանցիները ուշադրությունը կենտրոնացնում են ջարդերի մասնակիցներից մեկի, հայկական ազգանունով նախկին քրեական հանցագործ Էդուարդ Գրիգորյանի վրա։ Դատախազ Ասլան Իսմայլովը լավ է հիշում նրա։ Գրիգորյանը նախկինում 3 դատվածություն է ունեցել։ Նա ապրել է Սումգայիթում և համարվել է հեղինակություն։ Ցանկացած մարդ գիտեր, որ նրան հակառակվելու դեպքում կպատժվեր։ Երկու քույրերի, Կարինա և Լյուդմիլա Մեժլումյաններին բռնաբարել են ծնողների աչքի առաջ։ Այդ ոչռագործության պարագլուխը և ոգեշնչողը եղել է Գրիգորյանը։ Հենց նա է կացինը ձեռքին ստիպել Վագիֆ Հուսեյնովին և մյուսներին հանցանք գործել։ Մոսկվայում և Բաքվում տեղի ունեցան մի քանի դատավարություններ։ Մեղադրյալներից մեկի Ահմեդ Ահմեդովի նկատմամբ մահվան դատավճիր կայացված։ Չնայած սրան, շատերն են Ադրբեջանում համոզված, որ Գրիգորյանն էր Սումգայիթի ջարդերի կազմակերպիչը։ Այդ առունարի իրադարձություններին նրա դաժան ու ակտիվ մասնակցության վերաբերյալ կասկածներ չկան։
Մյուս կողմից չկան ապացույցներ, որ Գրիգորյանն է գլխավորել ջարդերը, լինելով դրանց միակ կազմակերպիչը։ Սումգայիթի քրեական գործերը առանձնացվեցին իրարից և քննվեցին ԽՍՀՄ-ի տարբեր քաղաքներում։ Առ այսօր չի հաջողվել դրանց վերաբերյալ միասնական տվյալների բազա հավաքել և գնահատական տալ։ Իսկ շրջանառվող լուրերն ու ասեկոսները դավադրության տեսությունների պարարտ հիմք են դառնում։ Այդ տեսությունների թիվը կբազմապատկվի, քանի դեռ չի հաջողվել վերականգնել իրադարձությունների ամբողջական ու անկողմնակալ պատկերը։ Ղարաբաղի և Սումգայիթի իրադարձությունները տեղի են ունենում հայերի և ադրբեջանցիների միջև լարվածության աճին զուգահեռ։ Չնայած երկու ժողովուրդների միջև հարաբերությունները միշտ չէ, որ անամպ են եղել, այնուամենայնիվ վերջին տասնամյակներին նրանք խաղաղ գոյատևել են։ Բրոքհաուսի և Էֆրոնի հանրագիտարանի տվյալներով Էրիվանի նահանգում ապրող ադրբեջանցիները 1905 թվականին բնակչության 38%-ն էին կազմում։ Բայց 1940-ականներին Ստալինի որոշմամբ մոտ 100,000 ադրբեջանցիներ վտարվեցին Հայաստանից։ 1979 թվականի մարտահարմարը ցույց տվեց, որ չնայած վտարմանը, ադրբեջանցիները Հայաստանում ամենամեծ թվով ազգային փոքրամասնությունն էին։ Բայց ժամանակի ընթացքում տոկոսային հարաբերությունը փոխվեց ի օգուտ հիմնական բնակչության, և ազգային փոքրամասնությունները երկու հանրապետություններում էլ ավելի խոցելի դարձան։ Մենք Զանգեզուրից ենք, Զանգեզուրի շրջանի Կաֆան քաղաքից։ Մինչև 1988 թվականը մեր հարաբերությունները հայերի հետ շատ լավ չէին անվանի, բայց վատ էլ չէին։ Դրանք կտրուկ վատացան 1987 թվականի սկզբից և լարվեցին մինչև 88 թվականի փետրվարը։ Մուսուլմանների և հայերի միջև հարաբերությունները սրվեցին։ Մեզ ասում էին, դուք թուրքեր եք, պետք է այստեղից գնաք։ Այդպիսի խոսակցություններ շատ են եղել։ Կաֆանը ոչ մեծ քաղաք է Զանգեզուրի շրջանում, Հայաստանի հարավում։ Մինչև 1988 թվականի սկիզբը այս շրջանում ապրող ադրբեջանցիների մի մասը ստիպված էր լքել տները։ Կուսկոմի քարտուղարի կինն ինձ ասաց. «Օֆելիա, դուք դեռ չեք գնացել, դեռ այստեղ եք»։ Ես ասացի, իսկ ինչ է պատահել։ Նա էլ ասաց, պետք է գնաք։ Մի տղա կար Սամվել անունով։ Ասացի Սամվել, գնա էլեկտրականությունն անջատիր, որ ես դուռը կողպեմ, իմ բանալին վերցնեմ։ Ասաց, մայրիկ, բանալին արդեն քոնը չէ, մերն է, ոչ հեռախոսին ձեր տուր, ոչ էլ դռանը, ու գնա։ Ինչ որ ունեինք, մնաց տանը, ոչինչ չկարողացանք վերցնել։ 1987 թվականի նոյեմբերին ֆրանսիական Լյումանիտե ամսագիրը հրապարակեց Գորբաչովի խորհրդական ակադեմիկոս Աբել Աղամբեկյանի խոսքերը։ Ես կցանկանայի լսել, որ Ղարաբաղը հայկական է դարձել։ Որպես տնտեսագետ ես կարծում եմ, որ Ղարաբաղը Հայաստանի հետ ավելի է կապված, քան Ադրբեջանի։ Ադրբեջանում կարծում են, որ այդ հայտարարությունը արվեց Ադրբեջանի առաջնորդ Հեյդար Ալիևին Կրեմլի բարձր պաշտոններից հեռացնելու ենթատեքստում և Ղարաբաղյան հակամարտության սրացման լրացուցիչ խթան հանդիսացավ։ Ղարաբաղ մահարվեցի, բու կոնֆլիկտ, պլան, բոլոր պաշտոնը։ Երբ սկսեց Ղարաբաղի հակամարտությունը, շատերը, ինչպես Ղարաբաղում, այնպես էլ մենք Աղդամում, անհասկանալի վիճակում էին։ Ինչ է նրանց պետք։ Ասում էին, որ Ստեփանակերտում հայերը միտինգ են անում, ցանկանում են առանձնանալ Ադրբեջանից և միանալ Հայաստանին։ Այն ժամանակ մենք սա չէինք հասկանում։ Պատճառը ո՞րն էր։ Ո՞նց թե ուզում են առանձնանալ։ Ինչու։ Ընդհանրապես մեզ հասկանալի չէր միտինգը ո՞րն է։ Մենք կարծում էինք, թե միտինգները լինում են Ամերիկայում, Անգլիայում։ Ինչ է, ԽՍՀՄ-ում էլ կարող են միտինգ անել։ Ռեյգերի մողրուն ապրել է Լեռնային Ղարաբաղից ոչ հեռու գտնվող Աղդամ քաղաքում։ Նրա համար հասկանալի չէին Ղարաբաղի հայերի դժգոհությունները սոցիալական և տնտեսական խտրականության վերաբերյալ։ Նա այն ադրբեջանցիներից էր, ովքեր հաճախ էին գնում Լեռնային Ղարաբաղ աշխատելու և կարծում է, որ իրավիճակը ճիշտ հակառակն էր։ Ուզում բաղլար վարդը, տենեղ բաղլար վարդը։ Խաղողի այգիները բաժանող ճանապարհի մի կողմում հայեր էին աշխատում, մյուսում մերոնք, մշակում էինք վազերը։ Սովետական տարիներին մերոնք ստանում էին 27 ռուբլի։ Նույն աշխատանքի համար հայերը ստանում էին 80-90-100 ռուբլի։ Մենք երեխաներ էինք, բայց արդեն մտահոգվում էինք, ինչու է այդպես։ Ադրբեջանցիներ կային, որ նույնիսկ երազում էին հայկական մասում աշխատել։ Փետրվարի 20-ին Լեռնային Ղարաբաղի մարզային խորհուրդը կոչով դիմեց Հայաստանի և Ադրբեջանի գերագույն խորհուրդներին, խնդրելով մարզը հանել Ադրբեջանի կազմից և միացնել Հայաստանին։ Ղարաբաղում ապրող ադրբեջանցիները այն զգացողությունն ունեին, թե իրենց վիրավորել ու դավաճանել։ Երկու օր անց նրանք որոշեցին բողոքի քայլեր կազմակերպել Աղդամից դեպի Լեռնային Ղարաբաղի Ասկերան գյուղ։ Ռեյա այդ իրադարձությունների մասնակից է։
Korkmuyor, korkmuyor. Ben hiç kesin elinde silah görmedim. Ոչ մեկի ձեռքին հրազեն չեմ տեսել։ Հնարավոր է ինչ-որ մեկի ձեռքին փայտ եղել է։ Հենց որ նրանք մոտեցել են ասկերանին, մյուս կողմից ընդառաջ են եկել զինված մարդիկ։ Ղարաբաղում առաջին զոհվածները երկու ադրբեջանցի էին՝ Ալին ու Բախտիարը։ Որպեսի մարդկանց հոսքը կանգնեցնեն, այստեղ բերեցին Աղդամում շատ մեծ հարգանք վայելող Սեյիդ Լազիմ աղային։ Բայց մարդիկ դեռ առաջ էին մղում։ Սեյիդ Լազիմ աղան կանգնեց ամբոխի առաջ և ասաց. «Կանգ առեք»։ Խորաման Աբասովան տեղի կոլխոզի նախագահն էր։ Ամբոխը կանգնեցնելու հուսահատ փորձի ժամանակ նա մի բան արեց և լեգենդար հրճակ ունեցավ։ Մոտավորապես այդ պահին Խորամանը հանել էր իր գլխաշորը և ժողովրդական ավանդույթի համաձայն նետել էր ճանապարհի վրա։ Չէր կարելի գլխաշորը ոտնատակ անել և անցնել։ Մարդիկ չանցան, կանգ առան։ 1988 թվականի ամռանը, երբ բռնությունների ալիքը շարունակվում էր, երկու կողմերի քաղաքական գործիչները օրենքների իսկական պատերազմ սկսեցին։ Հունիսին Հայաստանի խորհրդարանը որոշում ընդունեց Լեռնային Ղարաբաղը Հայաստանին վերամիավորելու մասին։ Մեկ ամիս անց ԽՍՀՄ Գերագույն խորհուրդը որոշեց Ղարաբաղի ինքնավար մարզը թողնել Ադրբեջանի կազմում։ Այդ ընթացքում Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները փոխանիվեցին Գորբաչովին ավելի հավատարիմ գործիչներով։ Ադրբեջանում իշխանության եկավ նախկին կոմսոմոլի ակտիվիստ Աբդուռահման Վեզիրովը։ Նա վատ էր խոսում մայրենի լեզվով, երբեմն ապշեցնելով բազմությանը անսպասելի հայտարարություններով։ Ասենք, «Շնորհավորում եմ բոլորին, Բաքու վերադարձան 10,000 հայեր»։ Վեզիրովը ջանում էր Հայաստանը լքած փախստականներին տեղավորել Լեռնային Ղարաբաղում, փորձելով ավելացնել մարզում ադրբեջանցի բնակչության տոկոսը։ Մինչև 1988 թվականի վերջը գրեթե ողջ ադրբեջանական բնակչությունը վտարվեց Հայաստանից։ Մենք մեր գյուղը թողեցինք նոյեմբերի 28-ին։ Այդ տունը ես փոխանակեցի և վրայից էլ 8,000 փող տվեցի։ Հայերը մեզ վտարեցին և մենք ստիպված եկանք այստեղ։ Բեստին ապրում էր Հայաստանի հյուսիսում, Սպիտակի շրջանի Սարալ գյուղում։ Ընտանիքի և հարևանների տարհանման ժամանակ կրակել են նրանց ավտոբուսի վրա։ Զոհվել է համագյուղացի Բալաջայևների ընտանիքը։ Դուրը բացեցին և առաջին գնդակը կպավ իմ զարմիկ Թեյմուրին։ Հետո գնդակները դիպան նրա կնոջը և նրանց 12 տարեկան որդուն, Շահինին։ Ավտոբուսը հրյան մեջ էր։ Երբ անցնում էինք Կիրովականը, Վարդան գյուղի մոտ մի մարդ տեսանք։ Իմ տպավորությամբ կրթված մի մարդ։ Նրան ձեռքի ափերից մեխել էին ծառին։ Այո, որդիս, իմ աչքերով եմ տեսել։ Աստված չանի, որևէ մեկն այսպիսի բան տեսնի։ Մեխել էին, բենզին լցրել ու վառել։ Այդ օրերին Բաքվի փողոցներում դրամատիկ իրադարձություններ էին տեղի ունենում։ 1988 թվականի նոյեմբերի 17-ին քաղաքում բազմամարդ հանրահավաքներ էին։ Որքան էլ տարօրինակ է, բնապահպանական կարգախոսների ներքո պահանջում էին դադարեցնել անտառահատումները Լեռնային Ղարաբաղի Շուշի քաղաքի մոտ գտնվող Թոփանա վայրում։ Շուտով հանրահավաքները վերածվեցին շուրջօրյա բողոքի ցույցերի։ Դրանք ղեկավարում էին բանաստեղծ Սաբիր Ռուստամխանլին և բանվոր Նեյմատ Փանահովը։ Ինչ-որ մի պահի ես միտինգները դադարեցնելու կողմնակից էի։ Դա այն պահն էր, երբ շարժումը հզոր էր և բանակը դեռ չէր մտել Բաքու։ Պարետային դրություն չէր հայտարարվել։ Ազգի բուրըն զարթոնքի հզոր ժամանակներ էին։ Հանրահավաքներ ղեկավարելը այդ օրերին հեշտ չէր։ Ամենուր լսվում էին պատմություններ ադրբեջանցների հանդեպ բռնությունների մասին։ Հնչում էին հակահայկական կարգախոսներ և վրեժի կոչեր։ Կազմակերպիչները ստիպած էին ջանքեր գործադրել, որ իրավիճակը վերահսկողությունից դուրս չգար։ Տասնյակ հազարավոր ադրբեջանցիներ փախել էին Հայաստանից և հեղեղել Բաքուն, առանց կացարանի, Օթևանի։ Միևնույն ժամանակ Բաքվի կենտրոնի ամենագեղեցիկ տներում շարունակում էին ապրել հայերը։ Մեծ հակադրություն կար։ Գալիս է ճնշված ադրբեջանական բնակչությունը և տեսնում, որ իր իսկ մայրաքաղաքում հարմարավետ ապրում են հայերը։ 1988 թվականի ձմռան սկզբին մոսկովյան իշխանությունների համբերությունը սպառվեց։ Դեկտեմբերի 5-ին հանրահավաքները ցրեցին։ Երկու օր անց Հայաստանում ավերից երկրաշարժ տեղի ունեցավ։ Խորհրդային Ադրբեջանի ղեկավարությունը որոշում ընդունեց մարդասիրական բեռով ինքնաթիռ ուղարկել եղբայրական հայ ժողովրդին։ Բայց ճակատագրի դաժան հեգնանքով ինքնաթիռը վայրեցքի պահին կործանվեց։
1988 թվականի դեկտեմբերի 7-ի Սպիտակի երկրաշարժը Հայաստանում 25,000 մարդու կյանք խլեց։ ԽՍՀՄ Կոմկուսի գլխավոր քարտուղար Միխայել Գորբաչովը այցելեց աղետի գոտի և խոստացավ. Երկրաշարժի հետևանքները կվերացվեն երկու տարում։ Ի պատասխան հնչեց անակնկալ հարցը. Իսկ Ղարաբաղը։ Ասում են կմեռնենք, բայց չենք հանձնի Ղարաբաղը։ Այստեղից էլ կմեռնենք, բայց հետ կվերցնենք Ղարաբաղը։ Վաղուց արդեն Ղարաբաղը նրանց պետք չէ և երբեք էլ չի մտահոգել։ Նրանք ընդամենը իշխանության պայքար են տանում, նրանց պետք է պահել իշխանությունը։ Երկրաշարժից երկու շաբաթ առաջ ՀԽՍՀ գերագույն խորհուրդը որոշում ընդունեց, որ ԽՍՀ մոլենքները հանրապետության տարածքում կարող են ուժի մեջ մտնել միայն Հայաստանի խորհրդարանի կողմից վավերացնելուց հետո։ Կրեմլը արձագանքեց հենց նույն գիշերը։ 1988 թվականի նոյեմբերի 24-ին Հայաստանում արտակարգ դրություն մցվեց։ Դեսանտայինները օթավանակային վայրեջք էին կատարում սեսիայի հետ միաժամանակ, նստաշրջանի հետ միաժամանակ։ Եվ հենց սեսիան ավարտվեց, հատուկ դրություն մցվեց։ Մեր իշխանությունը դրանով ավարտվեց, այսինքն շարժման իշխանությունը, մտավորականության Ղարաբաղ կոմիտեի ավարտվեց։ ԽՍՀՄ լրատվամիջոցներով մեղադրանքներ էին հնչում Ղարաբաղ կոմիտեի հասցեին։ Դեկտեմբերի 11-ին կոմիտեի անդամները ձերբակալվեցին։ Բայց եղան մարդիկ, ովքեր սկսեցին հրապարակավ քննադատել Կրեմլի քաղաքականությունը։ Այդ ըմբոստությունը հասարակական շարժման վերաճեց շնորհիվ համաշխարհային ճանաչում ունեցող ֆիզիկոս և հայտնի այլախոհ Անդրեյ Սախարովի, ազգագրագետ Գալինա Ստարովոյտովայի։ Ընդհանուր առմամբ այնպիսի տպավորություն կար, որ հայերն ազատություն են ուզում, իսկ Ադրբեջանը, ես նկատի ունեմ Ադրբեջանի խորհրդային ղեկավարությանը, այդ ազատությունը չէր ընձեռում մարդկանց։ Հասկանալի է, որ մտավորականները ազատության կողմնակից էին։ Կիրովաբադից, այժմյան Գյանջայից, Հայաստան եկան փախստականների մեծ խմբեր։ Կիրովաբադում ապրում էր ավելի քան 40,000 հայ։ 1988 թվականի փետրվարից քաղաքի հայ բնակչությունը անընդհատ հարձակումներ էր ենթարկվում ադրբեջանցիների կողմից։ Կիրովաբադի Սուրբ Գրիգոր եկեղեցուն կից ստեղծվեց հատուկ շտաբ, որը քաղաքի հայ բնակչությանը գիշերով գաղտնի տեղավորում էր հայկական թաղամասում և հարձակումներից տուժածներին օգնություն էր ցուցաբերում։ Գրիգոր Օգանեզովը այս ինքնապաշտպանության կազմակերպիչներից էր։ Դեղ 3 հոգի կար, որը որ ջարդելին օրինակ, և ընդդեմ վերենին, որ սերդեշնայի նիդաստադեշնեստ։ Այսինքն տանք, քանի որ իրանց բարեկամություն չէին ճարում, եկել են մեր մոտ քաղաքի ղեկավարները, որ ուզում են տանեն գերեզման ու թաղեն, խնդրում են, որ կյանք ոնց որ վկա մենք տեսնանք։ Գնացին նայեցին, տեսան, որ դագաղի մեջ են, դագաղը այնքան մեծ, որ չի կարող տենց բան լինել, խնդրեց, որ բացեք տեսնանք ինչ է, տեսանք, որ չեն բացում, ինքը կրիշկան կցել էր, ասում է, և երևում էր, որ ինչքան ջարդած, ուռված, այսինքն այն ձևի, որ տենց էլ թաղել են։ Ըստ փաստաթղթերի, Կիրովաբադի այդ հարձակումների արդյունքում մինչև 1989 թվականի օգոստոսը սպանվել է 7 մարդ։ 1991 թվականին Հայաստանի պետական անվտանգության կոմիտեի ղեկավար Հուսիկ Հարությունյանը Էքսպրես Քրոնիկա թերթին տված հարցազրույցում նշել է, որ 1988-ից 1989 թվականներին Հայաստանում սպանվել են 25 ադրբեջանցիներ։ Այդ դեպքերը հիմնականում տեղի են ունեցել Հայաստանի հյուսիսում, Ուգարքի շրջանում, որտեղ ապաստանային գտել Սումգայիթից և Կիրովաբադից փախած հայ ընտանիքներ։ Ահա այսպիսի իրավիճակում Մոսկվան հրատապ քննարկեց Ղարաբաղի հարցը և որոշում ընդունեց Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հատուկ կառավարման կոմիտե ստեղծելու մասին։ 7 անդամ ունեցող կոմիտեն գլխավորեց Արկադի Վոլսկին, Կրեմլի արդյունաբերական քաղաքականության ղեկավարներից մեկը։ Գորբաչովը եկավ եզրակացության և դա քաղաքականություն դարձրեց, որ ամբողջ խնդիրն է նա, որ մարդիկ վատ սոցիալական վիճակում են։ Եթե մարդիկ լավ սոցիալական վիճակում լինեն, ազգային հարցերը դառնում են երկրորդական, որտեղ մարդիկ ուզում են նորմալ ապրել, ազգայինը դառնում է երկրորդական։ Ղարաբաղում լուծարվեցին կուսակցական կառույցները։ Կառավարման բոլոր հարցերը քննարկում էր բացառապես կոմիտեն, իսկ վերջնական որոշումը միշտ ընդունում էր Վոլսկին։ Նա վերագործարկեց մի քանի արդյունաբերական ձեռնարկություն, սկսեց հերոստաշտարակի շինարարությունը։ Չնայած այս ամենին, դեռևս անլուծելի էր գլխավոր Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Այն խնդիրը, որ դրվել է կոմիտեի առաջ, անլուծելի էր, այսինքն Ղարաբաղյան շարժումը կասեցնել, ինչ որ էտապում կանգնեցնել, այդպիսի լուծում այդ հարցը չունի, միջև այսօր էլ գիտենք, որ դա չունի։ Դրա համար կոմիտեի գոյությունը արդեն կորցնում է իր միտքը։
1989 թվականի օգոստոսին Ստեփանակերտում Լեռնային Ղարաբաղի լիազոր ներկայացուցիչների համագումարում ընտրվեց Արցախի ազգային խորհուրդը, որպես ժողովրդի իշխանության միակ իրավասու մարմին։ Նոյեմբերի 28-ին Մոսկվան որոշում ընդունեց Լեռնային Ղարաբաղում իրավիճակի նորմալացման միջոցառումների վերաբերյալ։ Հատուկ կառավարման կոմիտեն լուծարվեց և դրա փոխարեն ստեղծվեց Լեռնային Ղարաբաղի կազմակերպչական կոմիտեն Վիկտոր Պոլյանիչկոյի գլխավորությամբ։ Պոլյանիչկոն վարպետեր սադրանքներ կազմակերպելու, այդ հարուստ փորձը ինքը ձեռք բերեց Աֆղանիստանում, շփոթեց Ղարաբաղը Աֆղանիստանի հետ, դրա համար էլ ինքը ստե ձախողվեց, դրա համար էլ մի անգամ ինքը չի կարողացել դուրս գա այս քաղաքում, 10 մետր ոտով գնա, 10 մետր։ 1989 թվականի դեկտեմբերի 1-ին Հայաստանի Գերագույն Խորհուրդը և Լեռնային Ղարաբաղի Ազգային Խորհուրդը ընդունեցին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը ՀԽՍՀ-ին վերամիավորելու որոշումը։ Այդ քայլը պատասխան էր Մոսկվայի Ստեփանակերտում Լեռնային Ղարաբաղի կազմակերպչական կոմիտե ստեղծելու քայլին։ Ադրբեջանի Գերագույն Խորհուրդը լուծարեց Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը որպես տարածքային միավոր։ Բաքվում այդ օրերին տեղի էին ունենում բազմամարդ հանրահավաքներ։ Պոլյանիչկոյի ռեժիմի կառավարման 1 տարվա ընթացքում 18 անգամ պայթեցվեց Ստեփանակերտի ջրամատակարարման համակարգը, խոցվեց Հայաստանից Ղարաբաղ թռչող մարդատար ինքնաթիռը, զոհվեց 46 մարդ։ Ի տարբերություն Վոլսկու կոմիտեի, հայերը այդպես էլ Պոլյանիչկոյի կազմկոմիտեի մաս չկազմեցին։ Հետագայում նա սպանվեց Հյուսիսային Օսեթիայում։ Վոլսկին և Պոլյանիչկոն, հայերի և ադրբեջանցների կողմից տարբեր կերպ ընկալվող այս գործիչները ուղարկավորված են Մոսկվայի Նովոդևիչի գերեզմանը տանը։ Նրանց մահարձանները գտնվում են կողքի, բայց նայում են տարբեր ուղղություններով։ Ես ցանկանում եմ մեջբերել ռուս հրապարակախոս Նույկինի խոսքը, ով ասել է. Սումգայիթի դեպքերը նախազգուշացում էին ոչ միայն Սումգայիթի հայերի, այլև բոլոր հայերի համար։ Այդ դեպքերը հիշեցում և զգուշացում էին, որ հայերը չպետք է ապրեն Ադրբեջանում։ Բայց հայերը դա չընկալեցին, և նրանց հասկացնելու համար կազմակերպեցին Բաքվի ջարդը։ Մարինա Սարկիսովայի ընտանիքը որոշել էր տեղափոխվել Հայաստան։ Բնակարանի գնորդ էր գտնվել, ով համաձայնել էր հունվարի 25-ին վճարել գումարը։ Բայց հունվարի 13-ին Մարինան տան դրան վրա մետաղով խազված խաչ տեսավ։ Բաքվում սկսվել էին հայկական ջարդերը։ Այո, ես տեսա, թե ինչպես իմ հարևաններին ձեր մարդկանց քաշ տվեցին դուրս և ինչեր արեցին։ Այդ մարդիկ ոտքի տակ ընկած գալարվում էին, դեսուդեն ընկնում։ Մի վարկյանում մարդուն սպանեցին, գցեցին գետնին, ընկավ ու փորձեց փախչել, բայց չհասցրեց։ Կողքը փոքր շինարարություն կար, գետին շինարարական քարերի մի կույտ կար, մի մեծ քար վերցրեցին և խփեցին գլխին։ Զանգեցի միլիցիա, իսկ ինձ ասացին, զանգեք ձեր Վազգեն առաջինին։ Մարինային և նրան տանիքին փրկել է դիմացի հարևան Ադրբեջանուհին։ Նա առանց ամուսնուն հայտնելու հայերին գաղտնի տեղափոխել էր իր տղայի տուն։ Որոշ ժամանակից ջարդարարները թակել են դռները և որոնել հայերին։ Մեր այդ հարևանուհու ամուսնուն հարցրել են, այստեղ ձեր հարկում հայերը որ բնակարանում են ապրում, իր ամուսինը մեր դուրն է ցույց տվել։ Հարևանուհիս ասում է, ինձ թվաց հողը փախավ ոտքերիս տակից։ Պատկերացնում եք, կինը թաքցրել էր, իսկ ամուսինը չգիտեր, մատնում էր։ Հունվարի 19-ի գիշերը հարևանները Մարինային տեղեկացրին, որ լաստանավերը Բաքվի նավահանգստից մարդկանց տեղափոխում են Թուրքմենիա։ Հարևանի տղան ընկերների հետ ավտոշարասյուն կազմեց և Սարկիսով նրին տեղափոխեց նավահանգիստ։ Երևանն ընդունում էր փախստականների ինքնաթիռներն ու մեքենաները։ Կազմվել էր հատուկ շտաբ, բայց կացարանները և մարդասիրական օգնությունը չէին բավականացնում։ Մարինան և փախստականների մի քանի ընտանիք ջարդեցին հանգստյան տան դարպասները և հաստատվեցին այստեղ, Երևանի նոր կմանաշի բարձունքում։ Ահա այն գխաշորը, որ հարևանուհիս գցեց վրաս։ Հին է արդեն, 23 տարեկան է այս գլխաշորը։ Ահա այսպես հարևանուհիս փաթաթեց ինձ։ Ես չէի ուզում, իսկ ինքն ասաց, վրատ գցիր, որ հանկարծ քեզ չճանաչեն մեքենայի միջից։
Այս գլխաշորով էլ ես բարձրացալ Աստանավ ու հետո նոր հանեցի։ Սա մնաց հիշատակ իմ հարևաններից, ովքեր մեր կյանքը փրկեցին։ Պաշտոնական տվյալներով Բաքվի մի քանի օր տևած ջարդերի ժամանակ զոհվեց 66 հայ և 2 ադրբեջանցի։ Հետագայում հայկական մամուլը գրեց վերքերից մահացած ևս 20 զոհերի մասին։ Բաքվի ջարդերին հաջորդեցին հայ-ադրբեջանական զինված բախումները Նախիջևանի հատվածում։ Սահմանագծի հայկական երաշխավան և ադրբեջանական սադարակ բնակավայրերի միջև փոխհրաձգության կրակը թեժացավ և կողմերին միացան ԽՍՀՄ զինված ուժերի ստորաբաժանումները, այդ թվում Նախիջևան-Թուրքիա սահմանապահ զորագունդը։ Ազայներուշ 89-ի մայիսի վերջին ԽՍՀՄ-ի տարբեր բանտերից ազատվում էին Ղարաբաղ կոմիտեի անդամները։ Նրանք պաշտոնապես իշխանություն չէին, սակայն բանակցություններ էին տանում հայ-ադրբեջանական սահմանի տարբեր հատվածներում կրակը դադարեցնելու ուղղությամբ։ Կոմիտեի անդամները ստեղծեցին հայոց համազգային շարժումը, որը ԽՍՀՄ պատմության մեջ առաջին բազմակուսակցական ընտրություններում հաղթեց Կոմկուսին։ Գերագույն խորհրդի նախագահ ընտրվեց Լևոն Տեր-Պետրոսյանը։ 1990-ի օգոստոսի 23-ին խորհրդարանն ընդունեց անկախության մասին հռչակագիրը։ Հայաստանը և Ղարաբաղը բոյկոտեցին ԽՍՀՄ պահպանման հարցով հանրաքվեն, իսկ Ադրբեջանը կողմ քվեարկեց ԽՍՀՄ-ին։ Մոսկվայի պատասխանը չուշացավ։ Կենտրոնական իշխանությունը, երբ հասկացավ, որի վիճակի չէ լուծել այս հակամարտությունը, որոշեց ամեն ինչ հանձնել Ադրբեջանի տնօրինությանը։ Տարօրինակ է, բայց խորհրդային բանակը դրվեց կողմերից մեկի տրամադրության տակ։ Եվ փաստորեն հենց այդ տրամաբանությամբ էլ տրվեց Շահումյանի շրջանի արտաքսման հրամանը։ Եղավ մի պա, որ հասկացվեց, որ խորհրդային միությունը պետք է խփի ինչ որ միտեղ։ Մայիսի 6-ին խորհրդային բանակը ներխուժեց Նոյեմբերյանի շրջանի ոսկեպար գյուղ և գնդակահարեց 20 հոգու, ոստիկանության աշխատակիցների և քաղաքացիական անձանց։ Գյուղից պատանդվերծված մարդկանց հանձնեցին խորհրդային Ադրբեջանի իշխանություններին։ Երկու ավտոբուս տեղ էին կանգնած, որ տղամարդկանց, որ բերում էին ջարդ փշուրանելով։ 1991 թվականի մայիսի 14-ին ԽՍՀՄ զինված ուժերի զրահամեքենաները և Ադրբեջանի հատուկ ջոկատայինները ներխուժեցին Շուշիին հարող Բերդաձորի ենթաշրջանի 4 գյուղեր։ Կապկպեցին և Լաչինի ոստիկանություն տարան մեծ շնգյուղի բոլոր տղամարդկանց։ Արդեն սկսվել էր օղակ գործողությունը։ Եկել էինք տեսել Անուշավան Գրիգորյանին, այս տունն է եղել մնալուց, աղբոր, քրոջ հետ միասին։ Կինը հղի է եղել, ինչ որ սկսել են ձեր առնել կնոջ, թե ոնց տղամարդա չի դիմացել, վերջը խփել են իրար, ինչ են արել, քաշել են տարել առաջի հարկ, նկուղային մաս, ավտոմատը դրել են բերանը կրակել, սպանել։ Անուշավան Գրիգորյան ինձ տուննա։ Անձնագրային ռեժիմի ստուգման պատրվակով Ղարաբաղի և Շահումյանի շրջանի 21 գյուղերի բնակիչներ տարհանվեցին։ Բանտերում և ներքին գործերի բաժիններում մարդկանց ստիպում էին գրավոր հրաժարվել բնակության վայրից։ Պաշտոնական տվյալներով օղակ գործողության ընթացքում 30 հայ սպանվեց։ Մեկ տարի անց միայն Շուշին վերցնելուց հետո Բերդաձորի հայ բնակչությունը վերադարձավ հայրենի գյուղեր։ Օղակից ամենաշատը տուժեց Շահումյանի հայաբնակ շրջանը։ Ես պահը որսացի և Գորբաչովին այդ մասին ասացի։ Եվ գիտեք ինչ պատասխանեց։ Մենք Մութալիբովի հետ այդ հարցը կլուծենք։ Ես զարմանքից ուղակի քարացա։ Այսինքն ինչպես Մութալիբովի հետ կլուծենք։ Ախր հենց Մութալիբովն է այս պատմության մեղավորը իմ պատկերացմամբ։ Գուցե սխալվում եմ, բայց հավանաբար հենց այդպես էլ կար։ Եվ այդքանից հետո Գորբաչովը պետք է նրա հետ լուծեր հարցը։ Ես զգացի, որ նա լիովին կտրված է իրականությունից։ Իհարկե այդ պահին Գորբաչովը ավելի կարևոր հոգսեր ուներ։
Օղակգործողությունը համընկավ Ադրբեջանում երկարատև քաղաքական անկայունության եւ արյունահեղության ժամանակաշրջանի ավարտին։ Իսկ դրանից երկու տարի առաջ Բաքվի կենտրոնի մի բնակարանում սկիզբ առավ ուրիշ պատմություն։ Народный фронт был создан здесь, в моей квартире. Ժողովրդական ճակատն այստեղ է ստեղծվել, երկրորդ հարկին բնակարանում։ Հիմնականում այստեղ հավաքներ էին կազմակերպում Արևելագիտության ինստիտուտի աշխատակիցները։ Իսկ ահա այստեղ հաճախ նստում էին մեզ հետևող ՊԱԿ-ի աշխատակիցները։ 1989 թվականին ադրբեջանցի ակտիվիստների եւ մտավորականների մի խումբ այս բնակարանում կազմակերպում էր հանդիպումներ եւ ծրագրում հիմնել նոր ընդդիմադի շարժ։ Այդ օրերի կահույքից մնացել են միայն սեղանը եւ մի քանի աթոռ։ Պատերի երկայնքով արկղեր կային։ Բոլոր անդամները հիմնականում դրանց վրա շարված տախտակներին էին նստում։ Իսկ նախագահողները տեղ էին զբաղեցնում սեղանի մոտ։ Նախագահողը այդ ժամանակ Յուսիֆ Սամեդոգլուն էր։ Երբ արդեն ստեղծվեց ժողովրդական ճակատը, նրան առաջարկեցին ղեկավարել այն։ Բայց Սամեդոգլուն հանեց իր թեկնածությունը եւ անցավ Էլիչի բեյը։ 1989 թվականի սեպտեմբերին ժողովրդական շարժման ճնշման տակ իշխանությունները ստիպված եղան պաշտոնապես գրանցել Ադրբեջանի ժողովրդական ճակատը, որի առաջնորդը դարձավ Աբուլ-Ֆազլ Էլչիբեյը։ Նա հետագայում դարձավ Ադրբեջանի նախագահ։ Երեք ամիս անց, դեկտեմբերի 1-ին, Հայաստանի Գերագույն խորհուրդը ընդունեց Լեռնային Ղարաբաղը Հայաստանին միավորելու որոշումը։ Ժողովրդական ճակատի շարքերում դա արմատական դրամատրություններ առաջացրեց։ Շրջաններում անկարգություններ սկսվեցին։ Լենքորանում եւ Ջալիլաբադում ազգային ճակատի մասնաճյուղերը վտարեցին խորհրդային իշխանության ներկայացուցիչներին, իսկ Նախիջևանում ժողովրդական ճակատի վարչության անդամ Նեյմատ Փանախրիի գլխավորությամբ բնակիչները տեղահան արեցին ԽՍՀՄ Իրան պետական սահմանի հենասյուները։ Բաքվի իշխանությունները չէին կարողանում վերահսկել իրավիճակը։ 1990 թվականի հունվարի սկզբին Հայաստանի Գերագույն խորհուրդը որոշում ընդունեց ընդհանրիկ տարվա բյուջեում ներառել Լեռնային Ղարաբաղի ֆինանսավորումը։ Ադրբեջանում սա վրդոմունքի ալիք առաջ բերեց։ Բաքվում բորբոքված զայրույթը թափվեց տեղի հայ բնակչության գլխին։ Հունվարի 13-ին և 14-ին ես քայլում էի կայարանամերձ տարածքներով, հայերով բնակեցված թաղամասերով։ Հայաստանից փախած երիտասարդ փախստականներ տեսա։ Նրանք բակեր էին մտնում եւ հայերին ասում. «Տեղափոխվեք, հեռացեք»։ Բռնություններ չկային, ուղղակի ասում էին «հեռացեք»։ Դե եթե Հայաստանում ադրբեջանցիներ չեն մնացել, ուրեմն դուք էլ չեք կարող այստեղ մնալ։ Մենք փորձում էինք այդ մարդկանց կանխել, բացատրում, որ այդ գործողությունները հարիս չեն մեր ազգային դիմագծին։ Պետք է հանգստություն պահպանենք։ Բայց արդեն շատ ուշ էր։ Իրավիճակը Բաքվի փողոցներում դուրս եկավ վերահսկողությունից։ Այն պահին, երբ հանրահավաք էր ընթանում, ադրբեջանցիները հարձակվել էին հայերի մի բնակարանի վրա։ Դա Բաքվի արվարձաններից մեկում էր, Բայլովոյում։ Եվ հայ տղամարդը իր տունը և ընտանիքը պաշտպանելու համար երկու հոգու կացնով հարվածներ էր հասցրել։ Այդ լուրը առանց լրացուցիչ բացատրության, թե իրականում ինչ է կատարվել, պայթյուն առաջացրեց։ Դա Բաքվի հայ բնակչության հանդեպ մի քանի օր շարունակվող սարսափելի բռնությունների սկիզբն էր։ Իրավապահ մարմինները կամ չկարողացան, կամ էլ չցանկացան միջամտել և կանխել արյունահեղությունը։ Անձամբ ես Մոնտինում էի, երբականատես եղաջարդերին։ Զինվոր տեսա, մոտեցա, ասում եմ, այստեղ կողքի տանը մարդկանց են սպանում, օգնեք։ Իսկ նրանք բոլորիս ամեն տեղ հստակ հայտարարում էին, հրաման չկա։ Հրաման եղավ, կգործենք։ Այսինքն բանակը քաղաքում էր, այդ ժամանակ Բաքվում 40 հազարանոց խորհրդային զորախումբ կար։ Հանգիստ կարելի էր կանխել, չարեցին։ Դա իհարկե խոսում էր այն մասին, որ Մոսկվային մի լավ պատրվակ էր պետք։ Պաշտոնական տվյալներով Բաքվի ջարդերի ժամանակ զոհ գնաց 66 մարդ։ Բաքվի գրեթե ողջ հայ բնակչությունը տեղահանվեց, բայց դրանով ողբերգությունը չավարտվեց։ Հանկարծ տեսա, թե ինչպես են Թբիլիսյան պողոտայից ուղիղ մեզ վրա տանկեր գալիս։ Առաջին կրակոցները լսեցինք հենց այդ կողմից։ Երկու կողմից էին կրակում՝ տանկերից և զորանոցների տարածքներից։ Չգիտեինք, թե այդ զորանոցներում ինչ է կատարվում։
Մենք շատ էինք եւ բոլորս հավաքվել էինք խարույկի շուրջ։ Իրար ոգևորում էինք, որ վախը հաղթահարենք եւ չփախչենք։ Հույս ունեինք, որ մեզ վրա կրակ չեն բացի։ Բայց երբ տանկերը մոտեցան, տեսանք, որ լուսածիր գնդակները սկսեցին աստիճանաբար ցածրանալ։ Իմ կողքին կանգնածներից մի քանի հոգի ընկան, խառնաշփոթ սկսվեց։ Տանկերը չէին կանգնում եւ ուղիղ գալիս էին դեպի մեր խարույկը։ Մեզ թվում էր, որ ուզում են բոլորիս մինչև վերջին մարդը խփել եւ ոչ մեկին կենթանի չթողնել։ Այդ պահին խփեցին իմ կողքին կանած մի մարդու եւ նա անկավ։ Ես բարձրացրի նրան, շալակեցի անցած առերի արանքով եւ պատի վրայից ինչ որ մարդիկ վերցրին նրան։ Երբ դուրս եկա մի լուսավոր տեղ, տեսա, որ ամբողջովին արյան մեջ են։ Մի օր առաջ սպիտակ վերարկու էի առել եւ դա ամբողջովին կարմրել էր արյունից։ Մոսկվան չփորձեց ժամանակին կանգնեցնել ջարդելը, որոշեց գործել իրեն ավելի բնորոշ ուժային տարբերակով։ Հենց այդ էլ պետք էր, կտրուկ արգելել։ Հանուն դրա ամեն ինչի առաջ աչք փակեցին։ Թողեցին, որ քանդեն սահմանը, թողեցին, որ շրջաններում, Լենքորանում եւ Ջալիլաբադում վերցնեն իշխանությունը։ Չնկատելու տվեցին ջարդերը։ Այսինքն իրականում հայերին զոհաբերեցին քաղաքական ամբիցիաների, այս դեպքում Մոսկվայի համար։ Այն Մոսկվայի, որը պետք է վերականգներ իշխանությունը, մեկ, սահմաներ կարգու կանոն, երկու, եւ միևնույն ժամանակ բոլորին մի լավ դաստ էր։ Բաքվում պաշտպանության գործողության արդյունքում սպանվեց 137 մարդ, նրանցից շատերը պատահական զոհեր էին։ Զոհերի հուղարկավորությունը վերածվեց համազգային սկի։ Մարդիկ զանգվածաբար այրում էին կուսակցական տոմսերը։ Ձերբակալվեցին եւ Մոսկվայի Լեֆորտովո բանդ տեղափոխվեցին ժողովրդական ճակատի առաջնորդներ Էթիբար Մամեդովը եւ Հալիլ Ռզան։ Իսկ մնացածները կամ ընդհատակ անցան, կամ էլ լքեցին երկիրը։ Վեզիրովը փախավ հանրապետությունից եւ նրա փոխարեն երկրի ղեկավարությունը ստանձնեց Այազ Մութալիբովը։ Երբ ես հանդիպում էի Գորբաչովին եւ երեսին ասում էի, ինչ որ պետք էր, նա ջղաձուկումների մեջ էր ընկնում։ Ախր ես նրա դեմքին ասում էի այն, ինչ ուրիշները չէին ասում։ Ասում եմ, այ երբ որ ձեր վերջը վատ կլինի, մերն էլ հետը, այդ ժամանակ կգնաք եւ կխոնարվեք հայեր։ Այո, այո, ես քեզ հասկանում եմ։ Քեզ համար դժվար է, բայց իմացիր, մեզ համար էլ է դժվար։ Իսկ ի՞նչն է ձեզ համար դժվար։ Դուք ունեք ցուցամատ եւ ձեր գրասեղանն էլ անկյուն ունի, չէ՞։ Թխթխկացրեք դրա վրա եւ ասեք. «Տղերք, մենք այսպես չենք պայմանավորվել»։ Դուք հայերին մի բան եք ասում, ադրբեջանցիներին մի այլ բան։ Իսկ ձեր ուզածն ընդհանրապես ի՞նչ է։ Տանկերի միջոցով Բաքվի հարցերը լուծելուց հետո խորհրդային իշխանությունը որոշեց, որ պետք է ավելի խիստ միջոցներ կիրառի Լեռնային Ղարաբաղում։ Համոզված լինելով, որ հատուկ կառավարման կոմիտեն անարդյունավետ է գործում, Մոսկվան դա փոխարինեց Լեռնային Ղարաբաղի կազմ կոմիտեյով, որի ղեկավար կարգեց Ադրբեջանի Կոմկուսի երկրորդ քարտուղար Վիկտոր Պոլյանիչկոին։ Խորհրդային բանակի աջակցությամբ կազմ կոմիտեն փորձեց զինաթափել Ղարաբաղի ապօրինի զինված խմբավորումներին։ Նաշա սոտայ դիվիզիա պրովադիլա մերոպրիատիա։ Մեր 100-րդ դիվիզիան գործողություններ իրականացրել եւ բռնել 20 զինյալների զենքով, զինամթերքով, նռնականետերով։ Գրանատամիոտամի расследовать։ Այդ գործողությունը հետաքննելու էր մեկնել մեր օպերատիվ խումբը՝ փոխգնդապետը, ավակ լեյտենանտ Քնիչը եւ ավակ սերժանտ Վարորդը։ Նրանց բռնել էին եւ պատանդ էին պահում, պահանջելով բաց թողնել այդ զինյալներին։ Требованием освободить этих боевиков։ Գեներալ Կուրիկովը հրավիրել էր Հայաստանի զինված ուժերը համակարգող Վազգե Սարգսյանին, որ նա օգներ ազատելու խորհրդային բանակի պատանդ պահող զինվորականներին։ Я пригласил Вазгена, показал ему этот арсенал и сказал: "Вазген, հրավիրեցի Վազգենին, ցույց տվեցի ամբողջ զինանոցը եւ ասացի. Վազգեն, ինքդ էլ տեսնում ես, որ նրանք հովիվներ չեն։ Հետո գնացինք հասանք Մարտակերտ։ Շրջկոմի բաժնի վարիչի սենյակում տարբեր բաներ էին տեղի ունենում, ընդհուպ մինչև այսպես կոչված համեր։ Կանանց խումբ էր գալիս, մազերն էր փետում, գոռում եւ լացում էին, թե ամուսիններին բռնել են։ И плакали там и так далее, что наших мужей забрали. Վազգեն ասացի, վերջ տվեք այս համերգին։ Արի նայր ցուցակը եւ տես, թե ովքեր են այդ մարդիկ։ Кто эти люди? Նա իհարկե հասուն գիտակից մարդ էր։ Հասկացավ, որ այդ բեմադրությանը պետք է վերջ դրվի։ Հայերեն ինչ որ բան ասաց։ Կանայք դադարեցին լացը եւ հեռացան։ Ամեն ինչ ճիշտ ընկալվեց։ Մեր մարդկանց վերադարձրին։ Ну, всё было понято правильно. Людей им доставили. 1991 թվականի մարտին Գորբաչովը ԽՍՀՄ ապագայի հարցով համապետական հանրաքվե անցկացրեց։ Ադրբեջանը քվեարկեց Միացյալ Խորհրդային Պետության օկտին։ Հայաստանը բոյկոտեց հանրաքվեն։ Եվ այդ քայլը Ադրբեջանին որոշակի մարտավարական առավելություն տվեց։
Neyse biz de geldik Gorbaçov'un yanına. Sevindiğinden bilmirdi ne desin. Եվ ահա մենք մտնում ենք Գորբաչովի մոտ։ Ուրախությունից չգիտեր ինչ աներ, ընդառաջ եկավ եւ դիմավորեց մեզ։ Ես միշտ հավատացել եմ Ադրբեջանի ժողովրդին, ասում է։ Շնորհակալություն, որ աջակցեցիք մեզ։ Իսկ ես ասում եմ, դուք գիտեք, որ Ադրբեջանի ժողովուրդը ձեզանից դժգոհ մնալու բոլոր հիմքերն ուներ, հատկապես Լեռնային Ղարաբաղի հարցում։ Բայց այնուամենայնիվ իմաստուն գտնվելով քվեարկեց Միացյալ Պետության օգտին, որը այս 70 տարիների ընթացքում բոլորիս համախմբել է։ Но это не просто так, это что-то стоит. Բայց ասում եմ, սա հենց այնպես չի արվել եւ սա իր գինն ունի։ Իսկ ինչ ես ուզում դրա տեղը հարցնում է։ Ասացի ուզում եմ, որ դուք հրահանգ տաք, որ իրականացնեն անօրինական խմբավորումների զինաթափման եւ անձնագրային ռեժիմի ստուգման մասին ձեր հրամանագիրը։ И проверки паспортного режима. 1991 թվականի ապրիլ-մայիս ամիսներին խորհրդային բանակը իրականացրեց օղակգործողությունը, որի պաշտոնական նպատակը անձնագրային ռեժիմի ստուգումն էր։ Այդ գործողության ընթացքում շուրջ 20 բնակավայրերի հայ բնակչությունը ստիպված էր լքել տները։ А что у нас армия была, чтобы выйти на эти высоты горных? Իսկ ինչ է, մենք բանակ ունեինք, որ հասներ այդ բարձունքները, որ կարողանար այդ լեռնային բազաները զինաթափել։ Մենք կրակի դադարեցման համար ոչ ուղղաթիռ ունեինք, ոչ մի բան։ Այդ ամեն ինչը բանակն արեց, եւ դա շոկ էր Հայաստանի համար։ Այ դա շոկ էր։ Նրանք դրան չէին սպասում։ Երբ մենք այդ գործողությունն իրականացրինք, հայերը սպիտակ դրոշ բարձրացրին։ Հասկացան, որ արդեն վերջ, Մոսկվան Մութալիբովի հետ հարցը փակում է։ Անհանգստանալով Ադրբեջանի օգտին իրավիճակի փոփոխությունից, Ղարաբաղի հայերը Լեոնարդ Պետրոսյանի գլխավորությամբ պատվիրակություն ուղարկեցին Բաքու եւ Մոսկվա փոխզիջման հասնելու համար։ Ну что, ребята, кончать надо, я говорю. Ասում եմ, դե ինչ տղաներ, փակում ենք այս հարցը։ Ինք հոգեին, Գրիգորյան կար նրանց մեջ, սպանեցին հետո։ Օրը ցերեկով Ստեփանակերտում կրակեցին ավտոմատից։ Նա պարկեշտ մարդ էր։ Լեոնարդ Պետրոսյանը եւս։ Я сказал, что вот так, давайте поезжайте. Ասացի նրանց, գնացեք Տեր Պետրոսյանի մոտ, պատմեք, թե ինչ ենք այստեղ խոսել, իրեն էլ լսեք եւ հետո եկեք մի հանձնաժողով կազմենք եւ վերջացնենք ամեն ինչ։ Потом совместно комиссию сделаем, мне надо кончать это дело персонально. Բայց պատահեց այն, ինչին ոչ ոք չէր սպասում։ Օգոստոսին ԳԿՉՊ-ն եղավ։ Ուժային կառույցների կողմից խորհրդային միությունը եւ կոմունիստական կուսակցությունը վերակենդանացնելու հուսահատ փորձը 3 օր անց ձախողվեց։ Մոսկվայի հարող խորհրդային հանրապետությունների առաջնորդների հեղինակությունը սասանվեց։ Ադրբեջանը աջմեծի ցելելի չի արդյոք Մոսկվայն չորպլար։ Հեղաշրջման փորձը ճնշելուց հետո անշրջելի գործընթաց սկսեց։ Ադրբեջանի ղեկավարությունը հասկացավ, որ պաշտոնական Մոսկվային եւ Գորբաչովին կապող կամուրջներն այրված են։ Իսկ օգոստոսի 30-ին ընդունվեց անկախության հռչակագիրը։ Ժողովրդական ճակատի շենքի առջև մեծ հանրահավաք սկսվեց։ Ժողովրդին բռնի ուժով ցրեցին, հեղձուցիչ գազ գիր առեցին։ Ներխուժեցին շենք եւ ղեկավարության հրահանգով մթության մեջ մեզ կիսամեր լինելու աստիճան ծեցեցին։ Ռեհբերին թափշրվելն ölümümüze vurdular, ölümümüze çıkoyulsunlar։ Հեղաշրջման տապալումից հետո զգալիորեն մեծացավ Ռուսաստանի Դաշնության նախագահ Բորիս Ելցինի ազդեցությունը։ 1991 թվականի աշնանը նա Ղազախստանի նախագահ Նազարբայևի հետ հայ-ադրբեջանական հակամարտության միջնորդ հանդիսանալու փորձ կատարեց։ Հյուսիս Կովկասյան Ժելեզնովոց քաղաքում կողմերը որոշակի պայմանավորվածությունների հանգեցին։ Գործընթացը սակայն ընդհատվեց նոյեմբերի 20-ին, երբ Ղարաբաղի Գարակենդ գյուղի մոտ կործանվեց ադրբեջանական ուղղաթիռը։ Զոհվեցին Ադրբեջանի ուժային կառույցների գրեթե բոլոր ղեկավարները, լրագրողներ, ռուս եւ ղազախ միջնորդներ։ Ядро моей команды было. Իմ թիմի կորիզն էին նրանք։ Ամեն մեկի համար գիշերներն արցունք եմ թափել։ Իմ ընկերներն էին։ Հանգուցյալ Թոֆիկ Իսմայլովը ինձ դեպի մեքենա է ուղեկցում եւ ասում. Այաս։ Այաս, ուզում եմ վաղ Նախդամ թռչել։ Այնտեղ խորհրդակցություն ունեմ։ Ասում եմ՝ լավ, գնա, կարելի է։ Եվ ասում է՝ ուզում եմ Ղարաբաղի վրա մի պտույտ կատարեմ։ Ասացի՝ ի՞նչ, մտքովդ անգամ այդպիսի բան չանցնի։ Նա էլ ուսիս թփթփացրեց՝ դե լավ, մի անհանգստանա, ամեն ինչ լավ կլինի։ Այդպես էլ բոլորը, ինչպես տարեխները տակառի մեջ, մի ուղաթիռով օդ բարձրացան եւ խփեցին։ Այս աղետը շրջադարձային էր հակամարտության պատմության համար։
Դեկտեմբերի 25-ին որոշում ընդունվեց ԽՍՀՄ ներքին զորամիավորումները դուրս բերել հակամարտության գոտուց։ Мы оказались в Закавказье неугодны никому, ни тем, ни другим. Մենք արդեն Անդրկովկասում անցանկալի էինք, թե այս, թե այն կողմի համար, եւ հատկապես Լեռնային Ղարաբաղում։ Մեզ վրա արդեն կրակ էին բացում երկու կողմերն էլ։ Մենք թիրախ էինք դարձել։ Դե ուրեմն թող նրանք արդեն իրար մեջ իրենց հարցերը լուծեն։ Մենք պետք է հեռանայինք։ Нам нужно оттуда выходить. Տարածաշրջանից վերացավ միակ զսպող ուժը, խորհրդային զորքը։ Պատերազմը դարձավ անխուսափելի։